Սինկխոսենք մատրիցների հակադարձի և տրանսպոզիցիայի մասին։ Ուրեմ, թվերի ժամանակ, ինչպես խոսեցինք, գոյություն ուներ, մենք ունեինք միավոր, որը մեկն էր, որը թվերի համար միավոր էր, այսինքն, ցանկացած թվի համար, ցանկացած թվի համար գոյություն ուներ իր հակադարձը, 3-ի -1-ը, որը բազմապատկելով իր հակադարձի հետ տալիս էր մեր միավորը։ Սա գիտենք, որ նույնն է, ինչ որ մեկը բաժանած 3-ի։ Ունենք, եթե վերցնենք ուրիշ թիվ, 5-ի համար դա նորից գոյություն ունի և հավասար է 1-ի, սա հավասար է 1/3-ի։ Իրականում, որ ասեցի ցանկացած թվի համար գոյություն ունի հակադարձ, դա այդքան էլ ճիշտ չի, օրինակ 0-ի համար մենք գիտենք, որ հակադարձ գոյություն չունի, այսինքն չենք կարող ասել 0-ի -1 հավասար է 1, ինչու, որովհետև այս գործողությունը սահմանված չի, 1-ը բաժանած 0, այս գործողությունը սահմանված չի, այսինքն 0-ն չունի հակադարձ թվերի դեպքում։ Հիմա եկեք անցնենք մատրիցների համար, մատրիցների համար ենթադրենք ունենք A մատրիցը, և եթե մատրիցը ունի հակադարձ, ապա դա նշանակենք այսպես, A-1-ով, նույն ձևով նշանակենք, ոնց որ թվերի դեպքում ենք նշանակում, և եթե այդ հակադարձը գոյություն ունի, ապա այսպես կլինի, A-ն բազմապատկած A-1-ով կտա մեր միավոր մատրիցը, որը մենք սահմանել ենք նախորդ դասում, ինչ է դա, այսինքն անկյունագծում, գլխավոր անկյունագծում 1-եր են, իսկ նրանց ներքև և նրանց վերև 0-եր են։ Հիմա պարզվում է, որպեսի կարողանանք սահմանել հակադարձը, պետք է մատրիցը քառակուսային լինի, M անգամ M, ասենք քառակուսային ասելով ինդիկատիվն ենք, նրա տողերի քանակը պետք է հավասար լինի նրա սյուների քանակին, և նրա հակադարձ մատրիցի չափսերը նույնպես պետք է լինին N անգամ M, որպեսի կարողանանք այս գործողությունը կատարել։ Եվ ինչպես թվերի դեպքում, այնպես էլ մատրիցների դեպքում, չնայած եթե A մատրիցը քառակուսային կարող է լինել, նրա համար կարող է գոյություն չունենալ հակադարձ մատրից։ Հիմա եկեք բերենք մի հատ օրինակ, ասենք ենթադրենք ունենք այս մատրիցը 1, 2, 3, 4, և դա բազմապատկում ենք, պաստորեն սա A մատրիցան է, որը 2-ը 2-ի վրա մատրից է, և բազմապատկում ենք իր հակադարձով, որ այդ 2-ը 2-ի վրա մատրից է, ես նախորդ հաշվել եմ, գիտեմ հակադարձը որն է, քիչ հետո ցույց կտամ, ոնց եմ հաշվել, -2, 1.5, 1 և -0.5, պարզվում է A մատրիցի հակադարձը սա է, և եթե սա այս մատրիցը բազմապատկենք այս մատրիցով, ապա կստանանք այսպիսի մատրից, 1, 0, 0, 1, մեր միավոր մատրիցը 2-ը 2-ի վրա։ Եկեք ցույց տամ, թե ոնց եմ հաշվել, իրականում ձեռքով էլ կարելի հաշվել մաթեմատիկորեն, բայց դա մենք այս դասին
չենք սահմանի, կուրսում չենք սահմանի, եթե կուզեք դες հետաքրքիրը կարող եք գնալ նայել գծային հաշվի դասագրքերում։ Թե ես ոնց եմ հաշվել, եկեք ցույց տամ այստեղ։ Փաստորեն ես օգտագործել եմ Python ծրագրավորման լեզուն եւ ներբեռնել եմ py գրատարանը, հետո վերագրել եմ a մատրիցին այս երկչափանի զանգվածը, որը համապատասխանում է մատրիցին։ Տեսնում եք, որ առաջի տողը ունի 1, 2, երկրորդ տողը 3, 4, եկեք տեսնենք նրա չափսը, 2-ը 2-ի վրա, այսինքն 2 տող ունի 2 սյուն, եկեք տպենք ան, նա ունի այսպիսի մատրիցի տեսք, և եթե ուզում եմ հաշվել նրա հակադարձը, արել եմ, կանչել եմ նույնպայ գրատարանի, lin arg inverse ֆունկցիան եւ տվել եմ նրան մուտք որպես իմ մատրիցը։ Եվ հիմա եթե տպեմ ben, կտեսնեք, որ այն մատրիցն է, որը ես մի քիչ առաջ գրեցի։ Եվ եկեք փորձենք բազմապատկենք մեր մատրիցները իրար հետ։ Եթե բազմապատկեմ ան b-ի հետ, պետք է ստանամ իմիավոր մատրիցա։ Տեսնում եք, որ այստեղ գլխավոր անկյունագծում 1-եր են, իսկ նրանից ներքև սա 0-ի է, սա էլ շատ փոքր թիվ է, որը 0-ին մոտ է, և կարող ենք վերցնել նաև որպես 0, այսինքն սա միավոր մատրից է։ Ահա, այսպես հակադարձը կարելի է հեշտ հաշվել։ Հա, հակադարձի մասին էլ ինչ կարելի ասել, որ օրինակ, ինչ օրինակ մատրից գիտենք, որը չունի հակադարձ, օրինակ պարզվում է, որ այս մատրիցը չունի հակադարձ։ Այսքանը մատրիցների հակադարձների վերաբերյալ, եկեք հիմա խոսենք, թե ինչ է տրանսպոզիցիա, մատրիցի տրանսպոզիցիա։ Եկեք նկարենք, գրենք մի օրինակ մատրից, մենք ենթադրենք ան հավասար է այսպիսի մատրից, ասենք 1, 2, 3, 4, 5, 6, և փաստորեն նա քանի տող ունի, ունի 2 տող, 3 սյուն, այսինքն 2-ը 3-ի վրա մատրից է, և տրանսպոզիցիան, տրանսպոնացումը մատրիցի նշանակում են այսպես, տրանսպոզիցիան, որը կունենա հետևյալ տեսքը 1, 2, 3 և 4, 5, 6, այսինքն ես ինչ արեցի, վերցրեցի ամեն տող, գրեցի որպես սյուն, հիմա այս մատրիցը ունի քանի տող, 3 տող և 2 սյուն, այսինքն տեղերով փոխվեցին, տողերը դարձան սյուն, սյունները դարձան տող, կամ եթե ուրիշ ձև եք ուզում պատկերացնեք, ապա կարող եք պատկերացնել, որ օրինակ այս գլխավոր անկյունագծի շուրջ 45 աստիճանով պտտում եմ կատարել։ Եթե ավելի ֆորմալ սահմանեմ, թե ինչպես,
թե ինչ է տրանսպոզիցիան, ապա եթե սա նշանակենք B, այսինքն B-ն I-ի տրանսպոզանցումն է, ուրեմն եթե ունենք A-ն, որը M-ի վրա է մատրից, M-ի վրա մատրից է, եւ ունեմ B, որը N-ը M-ի վրա է մատրից, եւ եթե B E G, որտեղ in նշանակում է ինչ որ տողի համար եւ G-ն ինչ որ սյունի համար, եթե հավասար է A J E, այսինքն այստեղ մեր մոտ ջեն սյունի համար է, դարձավ այի համար, տողի համար, եւ բեի համար, տողի համարը, դարավ այի համար, սյունի համար։ Համար-համար մի քիչ խառնվեց, բայց հուսով եմ հասկացաք։ Եվ եթե ցանկացած I եւ J երի համար այս արտահայտությունը ճիշտ է, այսինքն B-ի անդամը B-ի G-ին հավասար է A J-ի, ապա B-ն համարվում է I-ի տրանսպոզիցիա։ Կարելի ասել, որ B-ն I-ի տրանսպոզիցիա է։ Եկեք օրինակ մի հատ նայենք, ենթադրենք, եկեք նայենք A 1 2-ը եւ B 2 1-ը, պետքա նույն թիվը լինի օրենքով։ A 1 2-ը, A 1 առաջիտով երկրորդություն, նա հավասար է 2-ի։ Իսկ B 2 1-ը, B երկրորդով առաջի սյուն, նորից հավասար է 2-ի։ Եվ եթե բոլոր I եւ J-երի համար մենք այս գործողությունը անենք եւ տեսնենք հավասար է, ապա կարելի ասել, որ B-ն I-ի տրանսպոզանցումը, տրանսպոզիցիա։ Այսքան այս դասին, այսքանով եզրափակում ենք մեր գծային հանրաշիվը, համփոփումը։ Այս նոր գիտելիքներով կարող ենք գծային ռեգրեսիայի խնդիրներ լուծել, որոնք ունենան ավելի շատ ցուցանիշներ եւ ավելի շատ քանակով տվյալներ, եւ նաեւ կօգտագործենք այս մեր նոր գիտելիքները գծային հանրաշիվի ծովորած հետագայի մեխանիկական ուսուցման ալգորիթմերի ժամանակ։ Առայժմ